Սա ժամանակակից ապարանն է, որի տարածքը միջնադարում հայոց ամենաազդեցիկ նախարարական տոհմերից մեկի Գնթունիների կալվածքն էր։ Քաղաքի անվան պատմությունը ժողովրդական ավանդազրույցների հետ է կապված։ Դրանցից մեկի համաձայն հենց Գնթունիների կառուցած ապարանքների շնորհիվ է հնագույն Քասախին տրվել նոր ապարան անունը։ Ապարանը գտնվում է Հայաստանի Հանրապետության ամենաբարձր լեռան ստորոտում։ Այստեղ արագածի հարևանությամբ ձմեռները ցրտաշունչ ու երկարատև են։ Վերջին տարիներին ապարանում ստեղծվում են սպորտի, հանգստի ու ժամանցի նոր հնարավորություններ, գրավիչ դարձնելով բնակավայրը թե տեղացիների, թե զբոսաշրջիկների համար։ Ես ապարանի սառոթը ու ուժեղ քամին նենց լավ եմ արդեն ճանաչում, նենց լավ գիտեմ, որ նույնիսկ իմ աչքերը փակեն ինձ տանեն ուրիշ տեղ, ես կհասկանամ, որ այդ ապարանի լանջերը չի։ Արթուրը ապարանի լեռներին ու բնությանը սիրահարվել է դպրոցական տարիքում, երբ առաջին անգամ սահել է դահուկներով։ Հիմա չի պատկերացնում իր կյանքն առանց արագության ու սպորտի։ 9 տարեկան դպրոցական երեխա էի, երբ որ պապաս եկավ ինձ դպրոցից վերցնելու, ասեց կուզես տանեմ քեզ դահուկ քշելու, ասեցի հա։ Ճանապարհին վախը կար էլի դե մեջս կողա գնամ ընկնեմ ինչ որ տեղս կոտրեմ։ Դահուկներս հագա արդեն այնտեղ ուզում էին գային ինձ օգնեին ձևը ինչ որ սովորացնեին ցույց տան, ես ոչ մեկի չլսեցի, գիտեի դահուկա ու պետքա իջնեմ վերջ։ Մենակս իջնում եմ ու չեմ ընկնում, հասնում եմ ամենաներքևը արդեն ու ինձ գցում եմ ես գետնին նրա համար, որովհետև արագությունը արդեն շատ մեծ էր, այդ արագությունից եմ վախում ու ինձ ես եմ գցում գետնին։ Ու ոնց ընկնում եմ, տենց ինքնուրույն հելնում կանգնում եմ, դահուկներս հագնում ու նորից բարձրանում եմ վերը, որ էլի իջնեմ, արդեն շատ հավես էր իմ համար այդ։ Ու այդ օրվանից հետո արդեն ես սկսեցի այդ սպորտով զբաղվել։ Փոքր տարիքում, երբ որ նոր սկսել էի դահուկ քշել, լեռներով սահելու ժամանակ մտածում ու երազում էի, ասում էի օրերից մի օր գա, ուրիշ երկրում ինչ որ լեռների վրա սահեմ ու դառնամ օլիմպիական չեմպիոն։ Ու հենց այդ երազանքի վրա հիմնվելով, ոգևորվելով սկսել եմ մեր լեռների վրա շատ լավ սահել սովորել, որ կարողանամ հասնել իմ երազանքին։ Լեռները ինձ սովորացրել են գնահատել մեր երկիրը, սիրել մեր լանջերը, մեր լեռները, ձորերը, անտառները, մեր բնությունը ամբողջ, որովհետև այդ բարձունքներից մեր երկիրը ուղղակի հրաշք է։ Ապարանը այնքանով է լավ դահուկորդի համար, որ մենք վստահ գիտենք, որ եկավ օրինակ դեկտեմբեր ամիսը, մենք արդեն ձյուն ունենք ու կկարողանանք պարապել, բայց ուրիշ քաղաքում որ ապրե, ես վստահ չէի լինի այդ տարի այդ քաղաքում ձյուն կգա, թե չէ, իսկ այստեղ մենք վստահ ենք, որ միշտ ձյունը գալիս է, մենք կպարապենք։ Ապարանի բնությունը իմ վրա ազդել է այն մտքով, որ ես դարձել եմ ավելի շատ հեռանկարով մարդ ու հենց մեկ է այդ լանջեր գնալուց դու կարող տեսնես արևա բարձրանաս, բայց գնաս հասնես այնտեղ ու սենց միանգամից քամի ու փոթորիկ սկսի ու հենց այդտեղից փոքր ժամանակից ես արդեն հեռանկարով եմ ամեն ինչին մոտիկանում։ Լեռներում ու ապարանի կոնկրետ քաղաքում ոնց որ երկու տարբեր կյանք լինի, մի կյանքից մտնես մյուս կյանք, դրանք ճիշտ է իրար չեմ համեմատելու չի, ամեն մեկը իր յուրահատկությունը ունի, բայց կոնկրետ ես կընտրեմ լեռները, որովհետև դեռ մանկուց ես մեծացել եմ լեռներում։ Աղբյուրների քաղաք ապարանում ջուրն առատանում է լեռների ձնհալից հետո, ապա անցնում բնական զտման ճանապարհ և ապահովում քաղաքի ու շրջակա բնակավայրերի կենսագործունեությունը։ Իր աղբյուրներով ու ջրամբարով ապարանը ջրի կարևոր մատակարար է նաև մայրաքաղաք Երևանի համար։ Իրոք սրանք հեսակեթան կխմես այդ ջրից,
կխմես այդ ջրից ու կսիրահարվես։ Չգիտեմ ում կսիրահարվես, այդ արդեն դու գիտես ում կսիրահարվես, բայց այդ ջուրը սիրել է տալիս մարդու, որ խմում ես։ Այդպես բան կա, իրականում եղել է շատ դեպքեր, որ այդպես ներշնչանքով, բանով, որ պետք է սիրահարվի, խմերա սիրահարվելա մարդը, ամուսնացել, ճժվեց տերատարձել։ Ասատուր Քոչարյանը տեղի բարբարով է խոսում։ Այստեղ նրան բոլորն են ճանաչում։ Ասատուրին ապո են կոչում։ Երբ որևէ մեկը նրան իսկական անունով է դիմում, նա իսկույն գլխի է ընկնում, որ այդ մարդն ապարանի կողմերից չէ։ Կնվագեք մի հատ։ Նվագել։ Էլի։ Tilviz Moskova Erevana Tilviz Moskova Erevana Çunen et ko gerecko tunen Çunen et ko gerecko tunen Vay imal mornam ke abaran Londonից խորոդ ճանապարհան վայ իmal մորնամ քեաբարան Լոնդոնից եկան շակիլը տարան Ես կայնուկ եմ ախպերի մոտ Ես կայնուկ եմ ախպերի մոտ ու կվելամ իմ պերջոյ Բանի բարբարն է հիմնականում մնացե ապարանում այսօր էլի կուկյանք, կեթանք, տանենք, պիրենք Բարբարը պահելը ճիշտ է, բարբարը կենսություն է Բարբարով մտածում ես, բարբարով ապրում ես Բայց ես չգիտեմ էլի կարող է մենք վերջի մոհիկաներն ենք Այդ բարբարի բանը կարող է վաղը մեկելոր էլ չլնի, ես մեր ջայել սերունթը կարող է այդ բաները չպահի, այդ հակորի այդ ամեն ինչը, մենք ենք պրծնայք այդ հան, մեր բարբարն ենք պրծնայք Լոնդոնից եկան, չերտոժը տարան, բավն, ամբարանից եկած, լոնդոնից եկած, չերտոժ են տարած ամբարանից Պապս լուսահոգի Աբարանի ճակատամարտին 18 թվին մասնակից է։ Շատ հետաքրքիր մարդ էր։ Գրագիտություն չուներ, բան չուներ, բայց աշխատող մարդ էր էլի։ Պատմում էր ասած Անդրանեկ որ եկավ Աբարանով պետք է եթեր։ Հետն ասեց 3000 ջան էր, հետո մտածեց 3000 ջան, քանի ջան է, իմզի ասեց, ասի 10000, այդար եկավ կնաց Անդրանեկը։ Այդ արունը մեր հերոսների, մեր պապերի, այդ արունն անցավ ժառանգներին։ Ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանի նախագծած վերածնունդ հուշահամալիրը ապարանցիների հպարտությունն է և քաղաքի հերոսական անցյալի խորհրդանիշը։ Խորհրդային տարիներին հուշահամալիրը կառուցվել է ապարանցիների հանգանակության շնորհիվ, ի հիշատակ 1918 թվականի Բաշ ապարանի ճակատամարտի և իրենց նախնիների սխրանքներին։ Ապարանում է գտնվում վաղ քրիստոնեական հայկական ճարտարապետության նշանավոր օրինակներից մեկը՝ 1700 տարվա պատմությամբ Սուրբ Խաչ եկեղեցին։ Քաղաքի անվանակոչության մասին պատմություններից մեկն էլ վկայում է, որ 10-րդ դարում Արևմտյան Հայաստանի Մոկած աշխարհի Ապարան գյուղից այստեղ է բերվել Քրիստոսի խաչափայտի մասունք։ Եվ բնակավայրը վերանվանվել է Ապարան, ի պատիվ այն գյուղի, որտեղից բերվել է մասունքը։
Դանակն ուղիղ է սպահում, այս կրունգին ձգած, որ ինքը ուղիղ տանա, մեջը փոս չի այս կրունգը։ Ուղիղ կողով է դա։ Ինչքան մաքուր կտրես, այնքան քո օգուտն է։ Դանակները շատ սուր են, զգուշ։ Այս դեպքում էլ այս տախտակը դնում ոտիդ, որ հանգարց չխտվի ոտը դանակը։ Ապարանի կենտրոնական Բաղրամյան փողոցում է գտնվում քաղաքի ամենահայտնի արհեստանոցը։ 90-ականներից սկսած կոշկակար Էդգար Ղազարյանի արհեստանոցում հին կոշիկները նոր տեսք են ստանում։ Դե ես նախկինում մեր աբարանի զբորն ու դարպասապանը մել է, հետո դրանի հետ մեկտեղ ենել եմ արել, կոտենցենի պրծավ սպորտային կարիերան։ Այս գործը շարունակվավ։ Քերիս նստեցրեց, ասեց լես դանակով թրաշա, որ ծալված կտաս, էստան կոշիկ պետք է կարվի։ Դե հետի վերջացնում ելնում այդ մեի պարամունքի ֆուտբոլի։ Ընդրանց հետո եթե հոգնած չէ ելնում շատ, գալիս շարունակում է, եթե հոգնած է ելնում չէ, մնում էր առավոտը գալիս, այտենց մանր դուրս եկավ այդ գործը չհրաժարվա։ Աբարանցու կոշիկը հիմի պնդությունը, եթե մարդն է կարում, ինքը պինդ է կարում, աշխատում է պինդ կարել, որ մի քիչ երկար հագնեն, որովհետև մարդը դաշտ է գնում, էս անում, են անում, մարդկա երկար է հագնում, խոսքի տարիներ հագնում, մարդը կա մի ամիս հետո նորից ասում է լավ չես կարել, էլի կբողոքեն։ Կոշիկը կարել ենք այն վաղ մուրադետ աշխատում ենք, որ ենք ասեն սիրուն կդրտել ենք, չգիտեմ, քիշես, թե չէ դու։ Հա։ Եկավ մի զույգ 43 համար կար մոդներս, եկավ 41 համար ենք ուզում ասի չկա ախպեր, մի զույգ 43 հա, վլտուր։ Տվի։ Հակավ, ռաս մեծ է ոտովը, էլի դե ասենք մի չլնի ոտովը, բլավ չէ մեծ է, լեթ համտենամ կարամ ճարը, գնաց մի 20 րոպե հետո եկավ։ Տուր այդ կոշիկներ։ Այդ մեծ ասում եմ ոտովը տալիս եմ ինչ անես, տուր քո գործի կոշիկները տվի հակավ գնաց։ Ու էլ չեկավ ասում եմ այդ մարդու ոտով էր երևի։ Մենք չգիտենք որ իր ոտով էր։ Մի անեկդոտ որից ելնում, այդ դետից էլի։ Մեր ապարանցիները շատ շնորհքով ժողովուրդ են, հենց բնիկ ապարանցիները։ Դե ինչ տեսեց սովորե ջան ղուրբան իրար հետ շնորհքով հարգանքով պատվում։ Պատմություն կա որ ճանապարհին թիփ երելնում ձմեռը շատ ձուն, գալիս ավտոները մնում էին։ Այն վաղ փակվում էր, իջնում է իր ներքև հանգարց, տենում իր ընտանիք, հա չէ, այդ ընտանիք դավա հելեք գնացինք տուն։ Տանում էիր տուն, ինչ կար տունը։ Հարգել, պատվել, ջերմությունը ապահովում էիր։ Վառարանի կողք կանգնած կարտոշկա դնում վառարանին, ավտոների մեջ մարդ չէր մնում։ Սա տանում էին իրանց տները այդ մարդկանց։ Ապարանով է անցնում Երևանը երկրի հյուսիսային մարզերին կապող ճանապարհներից մեկը։ Հյուրընկալ քաղաքը ճանապարհորդներին նախընտրած հանգրվանն է դարձել։ Գաթայի բույրը իրոք իմ մանկության բույրն ա եղել եւ մինչեւ հիմա նույն հոտը ես առնում եմ։ Առավոտ շուտ գնում եմ գործի ժամը 6-ին։ Ինձանից շուտ մեկը հլը մտած չկա։ Ամեն ինչը կարգավորում եմ, փեջերն եմ միացնում, որ գաթաները թխենք համով խմորեղեներով ու արդեն աշխատողները քիչ-քիչ հատ-հատ գալիս են, ամեկ մարդ իր գործին։ Ես արդեն 15 տարի աշխատում եմ այդ նույն արտադրամասում, այդ նույն խմորի հետ գործ ունեմ։ Հələ հենա գուար մոտենա թազա կապուչորը։ Հացրես տարա, թազա շորտենում տանում ա։ Գիտի թե տենց հա։ Հիմնականում մեր քաղցրավենիքը, խմորեղենը, գաթաները, որ սենց համով ա լինում, գերող ա լինում, քաշող, ասենք հոտը, բույրը, ամեն ինչը շատ կախված ա ջրից, օդից, օդը մաքուր ա, ջուրը զուլալ ա։ Դիր կշերքով աշխատի, որ հետո պակաս պրա բաներ չլի, այդ էց։ Կյանքս կիրար։ Ներվերեն է խոսում։ Կյանքս կիրար։ Տուն էլ, որ մնում եմ մի օր, ամուսինս ասում ա բանա, այսօր խմորի հետ չի խաղացել, ոնց կլնի։ Ես տուն էլ եմ անում։ Ես սիրում եմ խմորի հետ աշխատել, խմորն էլ ինձ ա սիրում։ Հա, փոխադարձ ա, եթե դու սիրեցիր իրան, ինքն էլ կսիրի քեզ։
Նյատող շարվիր։ Այսօր ինչ օր է, ինչով է հայտնի։ Եթե հնչում է այս հարցն, ուրեմն Մարզադահլիճում քաղաքի ամենահայտնի ֆիզկուլտուրայի ուսուցիչն է, ընկեր Ազիզյանը։ Բարև ձեզ։ Ազատ երեխաներ, միջև ֆիզկուլտուրա առարկան մենք անցնել է, ուրեմն ես ուզում եմ ձեզ մի հարց տալ։ Երբ է մեր ապարան քաղաքի օրը։ Ապարանում նրան քայլող հանրագիտարան են կոչում։ Գիտեք, չէ։ Իսկ հիմա մենք պետք է երկու դասարաններից, երրորդներից եւ հինգերից ընդգրկենք։ Ինձ համար այդ հիշարժան օրերը ծով են։ Առանց դրանից ես չեմ կարող։ Բանակից զորացվելուց հետո աշխատել եմ մի գործարանում։ Գործարանում աշխատել եմ բանվոր, այնուհետև եղել եմ ֆիզկուլտուրայի և սպորտի հրահանգիչ եւ 93 թվականին ես տեղափոխվեցի դպրոց եւ մինչեւ օրս աշխատում եմ դպրոցում։ Ես գործարանում աշխատեցի 23 տարի։ Այնքան դանդաղ էր անցնում այդ տարիները, բայց որ հիմա էլ 23 տարի աշխատում եմ դպրոցում, շատ արագ անցավ այդ տարիները։ Դպրոցը ինձ համար նորույթ էր, բայց կամաց երեխաների հետ լեզու գտանք, որովհետև ես առաջերտին որ գնահատում էի երեխային, ոչ թե իր այդ ասենք վազում էր, ցատկում էր, դրա համար չէի գնահատում, ասենք բնությունը նրան նոշտել է, նա կարող է վազել, ցատկել, այլ նրա աշխարհայացքն է ստուգում երեխայի։ Ուրիշ առարկաներից հարցեր էի տալիս, սպորտից էի հարցեր տալիս, եթե տիրապետում էր, ուրեմն ես իրան լավ էի գնահատում։ Երեխեք ջան, ապրեք։ Ամենաճկունը, ամենաճարպիկը աղջիկներից Մարին եւ Ալենն են։ Դուք տեխնացու եք այդ սպորտլանջայի դպրոցի հավաքական կազմում ընդգրկվելու։ Դուք պետք է մրցեք նաեւ մյուս ինգերի հետ։ Հետո դուք ջոկի ուժերնագույներ։ Դե իմ ավանդության համաձայն լավագույներին թախծրավելիք եմ տալիս։ Նստեք, սա Մարի քեզ։ Այլ քեզ։ Այս 34 տարիների ընթացքում, որ աշխատում եմ դպրոցում, ես զգացի, որ իրոք ամենակարևորը սերն է, սիրվելն է, գոլեգաների կողմից, աշակերտների կողմից և հավատալ քո ուժերին, կյանքը շարունակվում է։ Ապարանը 7000 բնակիչ ունի, որոնցից 804-ն ակտիվ ընթերցող են։ Քաղաքի արվեստի դպրոցի գրադարանում մոտ 70,000 գիրք կա, որից շուրջ 20,000-ը ապարանցիները ընթերցել են նախորդ տարվա ընթացքում։ Վերջին տարիներին Հայաստանի տարբեր կողմերից ու աշխարհի բազմաթիվ երկրներից ժամանած քանդակագործներն այստեղ ստեղծագործում են կողք կողքի։ Արվեստագետների աշխատանքները ժամանակակից շունչ են հաղորդել քաղաքին։ Նախորդ տարի ապարանը ճանաչվել է Հայաստանի երիտասարդական մայրաքաղաք։ Քաղաքային կյանքն ավելի է ակտիվացել, ստեղծվել են զարգացման նոր հեռանկարներ։ İman mornam kâbana London iç korod canavara Vay iman mornam kâbana London iç seykan şakil dara